Արտահերտ ընտրություններ կլինեն ձեր կարծիքով։ Ճիշտ ասած չեմ մասնակցում ոչ մի տիպի ընտրություններին, բացարձակ չեմ մասնակցում։ Մեկը մենք հասարակ ժողովուրդ ենք, մեզ ինչ էլ լինի, մենք էլի նույն հասարակ ձևով ենք ապրելու։ Երևի չի Ազիզ ջան, արդեն ընտրված ժողովուրդը իր խոսքն ասել է, ընտրել է կրկնակի անգամ, ում որ համարել է, որ արժանի է, արտահերտ ընտրություն հեչ հարկավոր չի։ Շատ լավ է ղեկավարում, այսքան պրոբլեմների հետ, որ կարողանում են դիվանագիտական դաշտը զարգացնեն, այսքան հարցեր առաջ տան, այնքան հարցեր կա հնուց մնացած, որ կամաց մաքրելով, շտկելով առաջ են գնում։ Այո, ես շատ գոհ եմ։ Հա, Ինչի եք այդպես կարծում։ այդպես եմ կարծում էլ։ Չէ, Ինչի։ Ինչի եք այդպես կարծում։ որովհետև դրանք շատ տարօրինակ մարդիկ են, հնարավոր չէ։ Չեմ կարծում։ Ես քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Չէ, հա, այս երկու օրը սրան վարի կտան, թազա մարդ կդնեն էլի, ինչ իմաստ ունի էլի հողեր տալու։ Դե սա ինչքան երկար մնաց, արդեն ալավերդին էլ ենք տալու։ Մեզ լավ թագավորա պետք է ազգասեր, առնվազը Շառնազնավուրի կեսի չափ հայասար, ավել չեմ ասում, մի հատ նժդե դուզ գա, զարդնի են մարդը կդզի, են բոլորը հեկատա, համել աշխարը ուրիշ կարգա, ռոբոտացել են։ Չէ, ժամանակին, որովհետև հենց եմ մտածում, որ չի լինի, հնարավոր չշուտ լինի, մի տարի հետո կլինի ժամանակին։ Ինչ եք կարծում, արտահերտ ընտրություններ կլինեն։ Եվ Դե ժամանակից շուտ, դե հերթականը 26 թվականին է, հա դե 26 թվականին գիտենք, բայց արտահերտ ավելի շուտ կլինի։ ավելի շուտ չեմ հավատում ես։ Դե 26-ին հաստատ կլիներ գիտենք։ Քաղաքական գործերին вообще չի հետաքրքրվում։ Չեմ կասկածում։ Չգիտեմ։ Չգիտեմ, կլինի ոնք չլինի։ Մենակ խաղաղ լինի, լավ լինի։ Մեկը մեկին չվիրավորեն, ճիշտ դատեն։ Այդքանը։ Դժվար։ Որովհետև ժողովուրդը միասնական չի դրա համար։ Եթե միասնական լինի, կլինի արտահերտ ընտրություն, բայց միասնական չի, դրա համար էլ չի լինի արտահերտ ընտրություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ես էլ եմ այդ մտքին։ Հա, մտածում եք, որ չի լինի։ Երևի չէ։ Երևի չէ։ Շնորհակալություն ձեզ։ Դուք ձեր կարծիքով։ Դե արդեն երևի ճիշտ ասավ այդ մարդը, գրագետ, արել ինչ ասենք, Պետք է արտահերտ ընտրություններ անել։ լավը կլեր, եթել էր։ Դե որալի լավ է, Հա։ բայց դե Բայց ով պիտի նախաձեռնի, ով պիտի արի։ բոլորով։ Ով միշտ կազմակերպել է, նրանք էլի պիտի աշխատեն, ճիշտ աշխատեն, ժողովրդի հետ։ Զոր որ բնակավարն կպչում են, մենակ նրանք են զայրանում, զարթնում, չէ, եթե կպել են, ուրեմն բոլորին են կպել։ Ձեր կարծիքով արտահերտ ընտրություններ կլինեն։ Ինչ իմանամ, իցս եթե ցույց տա կլինի։ Չեմ կարալ ասել։ Իմ կարծիքն ինչա, չիմ նույն բաներն են էլի, ով էլ եկավ այդ նույնն է էլի։ Հայաստան եփա լավն էլ որ հմի լավն էլի։ Համեսմա մեկը ինչի էլ բանու գործ չկա ամեն օր ընտրություն անե։ Ով եկել է ավելի բետա, բարե։ Գարեն տեսել ես, հա մի խոսալ լրագրողներ։ Հա, Ազիջան իմ կարծիքով ես չեմ ուզենա նորից ընտրություն ալի, որովհետև ավել փողեր շատ են ծախսում մնացել։ Հա, որ էլ ավ ինչը թե փոխվի։ Չգիտեմ։ Չեմ էլ ուզում լի ճիշտն ասած։ Գիտես խի, որ լավ ետ թազանգնիլ տեն մեջ 100 հոգի։ Սաղ խառնեն վերջում միանան իրար ետ թազա երգիրը քանդեն։ Գլխի չես լը։ Սաղ մի հոգի են ղեկավարում սրանց։ Չեմ կարծում, բայց որ լինի լավ կլինի։ Ինչքան շուտ պրծնենք սրանցից այնքան լավ։ Չգիտեմ ես։ Չեմ մտածում։ Չգիտեմ ես, տենց բաներ եմ չկամ։ Բաբաջի
Պարտահերթ ընտրություններ կլինեն։ Երևի չէ։ Ինչու եք այդպես կարծում։ Չեմ մտածում, որ ընդդիմությունն այդքան կա։ Չկա այդքան ընդդիմությունը։ Ընդդիմությունը իշխանությունն է ձգտում, իսկ մենք իրանց ծաղին ճանաչում ենք։ Չեմ կարող ասել։ Ես չէի ցանկանա որ լիր։ Որովհետև մենք ղեկավարություն չունենք։ Չենք ունեցել, չենք էլ ունենալու։ Չեմ կարող ասեմ, որովհետև շատ դժվար հարցարտահերթ ընտրությունը մեծ ծախսերի հետ կապված է, որովհետև մի տարի ամանան շատ դժվար է։ Մենք կարող է ժամանակավոր հրաժարվի, միջև ընտրություն ժամանակա։ Ես ուրիշ կարծիք չեմ կարող ասեմ։ Չեմ կարող ասել։ Ես քաղաքականությունից մի քիչ զուրկ եմ, չեմ էլ զբաղվում տենց հարցերով։ Ով կլի, չի չեմ կարող ասել։ Բախի դրանից ես չգիտեմ։ Աղջիկ ջան, երեք քաղաքականությունով չեմ զբաղվում։ Չեմ կարծում։